պաշտպանական կողմին, խնդրեմ, ցանկանում եք արտահայտվել։ Ուղղակի իմ անունը շոշափեց եւ կարդացին։ Ես որքան որ արդեն հասցրել եմ իրավաբանություն ուսումնասիրեմ, ամբողջ մեղադրական եզրակացությունը մի պապկայի մեջ, հա, եւ պետք է ստեղից ինչ-որ բաներ ասվեր։ Ես կփորձեմ այստեղից մի երկու դրվագ ներկայացնել, որից հետո տեսնենք էլի ներկայացրածը մեր մեղադրողների։ Նախ միայն իմ անունից ես կխոսեմ։ Կոնկրետ իմ վրա գրված է, որ հունիսի 25-ին Արա Ռուբենի Ռոստոմյանին մեղադրանք է առաջադրվել, որի մեջ դրված է, որ 24 թվականի նոյեմբեր ամսից սկսած նպատակադրվել է իրագործել սահմանադրության չթույլատրված եղանակով այսինչ գործողությունները։ Դա վերաբերում է 24 թվականի նոյեմբեր ամսից։ Բայց մեղադրական եզրակացիայում ընդհանրապես բոլոր հատորներում նշված է, որ մարտի 4-ից առաջի անգամ իմ անունը շոշափվում է։ Այն դեպքում, որ երկար ժամանակ եւ մեզ գաղտնալսել են եւ արտաքին դիտում են արել եւ ներքին դիտում։ Գոնե այստեղ գրվեր, ասեր Աբեկի Ճարա Ռոստոմյանը մարտի 4-ից միացավ Բագրատ Գալստանյանի ահաբեկիչ խմբին։ Գոնե տես գրվեր։ Ոչ թե իմ անվան դիմաց գրված լիներ 24 թվականին նախապատրաստել է ահաբեկչությունը։ Սա մեկ։ Երկրորդը փաստական հանգամանքը, որ ասում են ինչի հիման վրա են մեր վրա դրել ահաբեկչությունը։ Ես այն մյուս մասերը չեմ կարդա, գրված է չեն կարողացել դիտավորության մեջ ընկնող հանցանքի ահաբեկչությունը իրականացնել եւ նշվում է անվտանգության աշխատողների կողմից բազմաթիվ փաստարկներ եւ գրված է ինչպես նաեւ կատարված խուզարկություններով հայտնաբերել են ահաբեկչական գործողություններ կատարելու նպատակով նախապես ձեռք բերված պայթուցիչներ, ներկանյութեր, ծխացող իրեր, անձանց ցուցակներ, գործողությունների պլանավորման վերաբերյալ փաստաթղթեր, հաշվառված զենք եւ զինամթերք, հաշվառված։ Այսինքն, եթե մենք այսօր, չեմ մեղադրողներին ասում, մյուս դատախազների տները հենց այս պայն խուզարկեն, հաշվառված զենք ու զինամթերք հաստատ կհայտնաբերեն։ Հաշվառված զենք ու զինամթերք ունենք մենք երկու գնդապետ, ովքեր նաև ստացել են նագրադնոյ զենքեր։ Եթե դրանք մտցրել են սրա մեջ, ուրեմն այդ բոլոր դատախազներին կարելի է ասել, նրանք էլ են հաշվառված զենք ու զինամթերք են, իրանք ունեն։ Կամ եթե մեր դատախազները բարձր տարիքի տղաներ ունեն, ուսանող տղաներ ունեն եւ ֆուտբոլի երկրպագու են, իրանց տներից այդ ծխացող սարքեր կանեն, ոչ միայն կապույտ գույնի, այլ ռոզվի, նարնջագույն, ես իմ գալուբոյ, տարբեր գույների բաներ կհանեն։ Էդ էլ ուրեմն եթե իրան կամ եթե ունեն դպրոցական տարիքի տղա երեխաներ, եւ վերջերս էլ նոր տարի էր, նու 5-րդ, 6-րդ դասարանն է, այդ պայթուցիչները, որ ամեն օր մեր տան հետևը տրակ հասնում էին, այդ նույն ձևի դրանք իրաց տներից կհանեն։ Մեր խմբի մեջ, այս ահաբեկչական խմբի մեջ ունենք ազգային ժողովի պատգամավոր Արցախից եկած, որի տանը 100%-ով ցուցակներ կլինեն բռնագաղթվածների տվյալները, կամ Իգորը Սարգսյան, հանդիսանում է Հայ Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ, որը պատասխանատու է ՀՕՄ-ի հետ կապված, որը օգնություններ է բաժանում զոհված ազատամարտիկների ընտանիքներին։ Այսինքն այդ ցուցակը, որը ինքը օգնություն է բաժանում, եթե մտնենք յուրաքանչյուրի տուն, հաստատ հնից մնացած են բլոկնոտները կլինի, որ հարևանների, բարեկամների եւ այլն անուն ազգանունները գրած է հեռախոսահամարները։ Ուրեմն իրանք էլ են ահաբեկիչներ հանդիսանում։ Եվ վերջապես ուզում եմ խոսքս ավարտեմ ամենահետաքրքիր մասով, էջ 47-ը։ Ասում է՝ ի պաշտպանություն մեղադրյալների վերաբերված շարադրված փաստարկների եւ այլն եւ այլն, նախաքննությամբ հավաքված բազմաթիվ ծանրակշիռ եւ հավաստիապետին պատշաճ հետազոտության եւ վերլուծության վրա, ինչի հիման վրա են մեզ առաջացրել, վրա հիմնված ներքին համոզմամբ, այսինքն ներքին համոզմամբ մեզ ասում են ահաբեկիչ, առանց փաստական չկա գրած, գրած է ներքին համոզմամբ։ Եվ մի բան է կհուշեմ իրավապահ մարմիններին, նախաքննական մարմնին, որ երբ որ մտել են տները խուզարկել են, վստահ եմ, որ գյուղական բնակավայրեր են գնացել, այնտեղ էլ են խուզարկել, գոմեր էլ են խուզարկել, գոնե երկու տուկ այդ խոտերից վերցնեին, բերեին այստեղ իրեղեն ապացույց, ասեն, այս այն խոտերն են, որտեղ որ պիտի լցեինք այդ բան թունելներով վառեին։ Գոնե տենանք էդ է իրեղեն ապացույցը։ Այսինքն որևէ իրեղեն ապացույց չկա։ Եթե հաջորդիվ կգնան կբերեն դրանք, գոնե ընդունենք հեսա էլի, այդ բաներն է, որ պիտի դնենք ու վառենք։ Իսկ ներքին համոզումը ես ճիշտն ասած իրավաբան չեմ, մաթեմատիկ եմ եւ տրամաբանությունն ու վերլուծությունը իմ մասնագիտականն է եղել։ Այսպիսի վերլուծություն ես չեմ տեսել էլի իմ ուսանողական եւ աշխատանքային պրակտիկայի առումով, որ ներքին համոզմամբ 18 հոգու տնից տեղից կտրեն ու իմ երկու ընկերներն էլ այսօր 7 ամիսա կալանավայրում են գտնվում։ Այսքանը։ Հարգելի դատավորության մասնակիցներ, ուրեմն ես որպես նախագահ ու դատավոր չցանկացա ընդհատել ձեզ։ Մենք այսօր ապացուցների ծավալի մասին ենք խոսում, մեղադրանքի կողմի ներկայացրած, պաշտպանական կողմը ապացուցների ծավալի հետ կապված, եթե որևէ բան հստակ ունի հայտնելու, խնդրեմ նշեք այդ մասին։ Պատվարժան դատարան, բնականաբար ներկայացնում ենք ապացույցների ծավալի հետ, բայց ես համաձայն չեմ այն պնդման։